Ունեցյանի ազգային անվտանգության օրենի պաշտոնում միշտ հավանել եմ, կոնկրետ ես հավանել եմ իր հայտարարությունները, իր գործելաոճը հավանել եմ։ Դուրս գալուց հետո քաղաքական միավոր ստեղծելու ժամանակ ծանոթացել եմ ծրագրերին, արտահայտած մտքերին, անհանգստությունը երկրի ապագայի նկատմամբ, դրա համար անցանցել եմ հայրենիք կուսակցությանը։ Եվ ինձ հետ բազմաթիվ համակիրներ, որոնք արդեն իսկ շուրջ 30 հոգի անդամագրվել են, նույնպես բոլորով ծանոթացել են ծրագրերին, արտահայտված մտքերին, մամուլով հետևելով, հարցազրույցներից հետո և ցանկություն են հայտնել անդամակցելու կուսակցությանը։ Առաջիկա անելիքները որոնք են լինելու, ինչ գործունեություն ունեք։ Առաջիկա անելիքները անդամագրվում են կուսակցության անդամագրումն է լինելու համակիրների այդ առաջում այդ կախված քաղաքական իրավիճակը։ Ну, գրասենք այսպես ասած, այսօր պաշտոնական բացումներ, բայց մի շաբաթ է, 30 հոգի դա։ Դուք ինչ պաշտոն եք զբաղեցնում կուսակցությունում և ինչ է ձեզ դրտես միանալ Արթուր Վանեցյանի կուսակցությանը։ Ադոնց Նարինը, ես կուսակցության խորհրդի անդամ եմ, նորընտիր, ինչ է դրտես, հա։ Երբևիցե չեմ զբաղվել կուսակցությամբ։ Միշտ խուսափել եմ, համարել եմ, որ դա չափից ավելի պատասխանատու և պարտավորեցնող աշխատանք է։ Բայց գալիս է մի պահ, երբ որ մարդը հասկանում է, որ ունի, այնպես չի, որ փորձ չի եղել ինձ ներգրավել կուսակցական աշխատանքի, միշտ խուսափել եմ, համարել եմ, որ դեռ պատրաստ չեմ, բայց գալիս է մի պահ, որ գնահատելով երկրում ձևավորված վիճակը, հա, դու հասկանում ես, որ առավել ևս, երբ որ քեզ շատ լավ ճանաչող և քիչ ճանաչող մարդիկ քեզ սկսում են մեղադրել անտարբերության մեջ, գալիս է մի պահ, որ բարկանում ես ու որոշում ես մտնել քաղաքականություն։ Ես զգացի, որ արդեն այլընտրանք չունենք, երկիրը կանգնած անդունդի եզրին, չկա մի ոլորտ, որտեղ լուրջ բարեփոխումների անհրաժեշտություն չլինի։ Առավել ևս ձևավորված մթնոլորտը հասարակական կյանքի, հա, բազմաթիվ անգամ նշվում հեղափոխական, հակահեղափոխական, չգիտեմ, սեր սպիտակներ, դա ինձ բարկացրեց երևի, թե լինելով բավականին համբերատար և իներտ մարդ, ես բարկացա ու որոշեցի իմ փոքր ներուժը ունենալ մեր ազգի կայացման կամ փրկության գործում։ Այնքան այդ ներուժը ինչ եք անելու։ Ես հիմա աշխատում եմ, դասավանդում եմ, ինքս տնտեսագետ եմ, ինժեներ տնտեսագետ եմ, այսպես ասենք։ Երբ որ ես մտածում էի, որ ես ներուժ չունեմ մեր երկրի բնակության բարեկեցությունը բարձրացնելու կամ կայացման անպաստելու համար, մի պահ շուրջդ նայում ես և հասկանում ես, եթե դու քեզ թերագնահատում ես, ուրիշները իրենց գերագնահատում են, մոցորի ուսանողներից մեկը մի օր ասեց, դուք ոչ պակաս մեղավոր եք, քան այն մարդիկ, որոնք ունակ չեն, բայց կներեք ուսանողից բառերն ասեմ, բրդվում են առաջ։ Ես միշտ խուսափել եմ, դա իմը չի եղել, բայց հասկացա, որ չէ, պասիվ դիրք գրավելն էլ ճիշտ չի։ Եվ որոշեցի մտնել քաղաքականություն։ Մտնեք նման քաղաքականության մեջ, ի՞նչն եք փոխելու, առաջնային ի՞նչն է ձեզ համար կարևոր։ Իսկ առաջնայինը, հիշում եք 18 թվին մենք նպատակ ունեինք իշխանապողություն անել, ժողովուրդը պահանջում էր, հիմա կարծես թե նույն հուզումները նորից են գոյանում, ժողովուրդը չի ուզում, 18 թվին, երբ որ ես ուսանողներիս հարցնում էի, բա որ այս կառավարությունն էլ չհաջողի, ասեցին ենք իրադոնց, փոխելու ձևը սովորել ենք, եթե 30 տարվա իշխող կուսակցությունից մենք կարողացանք հրաժարվել, իրանցից էլ կարող ենք հրաժարվել, եթե 30 տարի իշխող կուսակցությունը անմեր որոշակի քայլեր, որը մեզ դուր չէր գալիս, այն փողոցային հետապնդումից սկսած, ինչով ուզում եք վերջացրեք, ապա այս կուսակցությունը 2 տարում սկսեց անել են, ինչ որ նրանք 30 տարում էին անում։ Ինձ մի լսեք, դուք ինքներդ ձեր համար պարզեք,
արդյոք ես ճիշտ եմ թե չէ։ Խնդիրը դա։ Առաջում այն ինչ որ բազմաթիվ անգամ կուսակցության նախագահը նշել է, առաջում խնդիրը համագործակցել տարատեսակ կուսակցությունների հետ, պահանջել ներկայիս չեմ ասում միանգամից հրաժարականը, մի հատ թող փորձեն հաշվետվություն տալ, թե թագավարակի հետ կապված ինչ բացթողումներ են ունեցել, թե մնացած այլ ոլորտներում ներդրումներից սկսած, չգիտեմ, որ ոլորտին ուզում եք դիպչեք, ներդրումներով սկսենք, կրթական համակարգով ենթադրենք ավարտենք, հա, բոլորում ձախողումներ են, արմատական ձախողումներ են, որ եթե ժամանակը մի փոքր ուշացնենք, հա, կարծեմ թե այլևս ոչինչ անել, բարեփոխումների մասին խոսել չենք կարող, այլ պիտի այն զրոյից սկսած նորից ամեն ինչ կառուցենք։ Thank you.